Գեղարքունիքի մարզի սահմանամերձ մի շարք համայնքներում խմելու ջրի նմուշները չեն համապատասխանում նորմերի պահանջներին, այս մասին հայտարարել է Հայաստանի ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանը։ Ծնունդով Վարդենիսցի պատգամավորը մոտ 6 ամիս է, ինչ ահազանգում է ջրի որակի և բնակիչների խմելու ջրից թունավորման մտավախությունների մասին։ Ստեղի հին թուրքերը իրաց կապտաժները տեղը գիտեն, թունավոր են։ Կան թունավոր են իրաց նա տարածքը։ Ստեղ ապրող չի կարող միանոգա թունավորի գնա։ Կան են։ Այս տարվա հունվարին իմ մարզային այցելություններից մեկի ժամանակ, երբ եղա Գեղարքունիքի մի մասամանամերձ մի շարք համայնքներում, բնակիչները ահազանգեցին այն մասին, որ իրենք ունեն ջրի խնդիր։ Մի խնդիր, որ Գեղարքունիքում երբեք այդպես սուր դրված չէր։ Եվ ինչպես հայտնի է, արդեն մեկ տարուց ավել ադրբեջանական զինուժի ներկայացուցիչները ուղղակի ներխուժել են Հայաստան և օկուպացրել են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, և իրենց տիրապետության տակ է գտնվում այսօր մի շարք համայնքների ջրամատակարարման հիմնական աղբյուրները։ Ջրի խնդրի հարցով պատգամավորի պաշտոնական գրություններին ի պատասխան Հայաստանի առողջապահության նախարարությունը տեղեկացրել է, որ վերջին անգամ այս տարվա հունվար և փետրվար ամիսների առաջին տասնորյակում իրականացված հետազոտությունների արդյունքում սահմանված նորմերից շեղումներ չեն հայտնաբերվել, իսկ ահա ջրային կոմիտեից էլ հայտնել են, որ այդ բնակավայրերը չեն գտնվում Վեոլա ջուր ընկերության սպասարկման տարածքում։ Այս պատասխաններից հետո մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանն աշխատել է Հայաստանի առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնի հետ։ Սոտք, Կուտ, Նորաբակ, Գեղամասար, Գեղամաբակ, Ջաղացածոր բնակավայրերի մասին է, որտեղ ըստ էության այս պահի դրությամբ իրացվում է կամ օգտագործվում է այնպիսի ջուր, որը Հայաստանի Հանրապետության առողջապահության տեսչական մարմնի կողմից տրված պաշտոնական եզրակացության համաձայն նորմերին չի համապատասխանում։ Ես այս պատասխանը ստացել եմ օրերս, բայց իմ պահանջատիրությունը և իմ գրագրությունը ջրի խնդրի հետ կապված եղել է հունվար ամսից, այսինքն հունվարից մինչև հունիս մոտ 6 ամիս պահանջվեց, որպեսզի ես հասնեմ նրան, որ ունենամ փաստաթուղթ, ինչ որակի ջուր է մատուցվում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն և մասնավորապես Գեղարքունիքի մարզի սահմանամերձ բնակչին։ Ի դեպ, Հայաստանի առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնի ղեկավարի կողմից Վարդենիս համայնքի ղեկավարին տրվել է կարգադրագիր 30-օրյա ժամկետում արձանագրված խախտումները վերացնելու համար։ Իհարկե տրված է 30-օրյա ժամկետ, որպեսզի խնդիրը լուծվի, բայց ինձ համար անհասկանալի է, թե ինչքան ժամանակ են քաղաքացիները օգտագործել անորակ ջուր և սա ինչ հետևանք կարող է ունենալ նրանց առողջության վրա։ Սա լուրջ խնդիր է, ու ես հետևողական եմ լինելու, որպեսզի նախ շուտափույթ մենք ունենանք նորմային համապատասխանող ջուր, որովհետև մեկ ամսվա ընթացքում ես նորից եմ դիմելու, որ նոր նմուշառում իրականացվի և նորից հետազոտվի ջուրը, իսկ եթե դա հապաղի, ես բնականաբար նաև քրեաիրավական բնույթի գործողություններ կսկսեմ և գլխավոր դատախազից կպահանջեմ պատասխանատվության ենթարկել բոլոր այն պաշտոնյաներին, սկսած համայնքայինից մինչև մարզպետ և մինչև տարածքային կառավարման նախարար, որոնք որ պատասխանատու են անորակ մատակարարված ջրի համար։ Բայց Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանը զարմանում է, ապա հետաքրքրվում. Ինչ կապ ունի մարզպետը ջուր մատակարարելու հետ։ Իրականում բոլորը մտահոգված են, վախեցած են, վտանգ։ Ես ընդունում եմ ու հասկանում եմ իրենց մտահոգությունները, բայց առաջին անգամ ձեզանից եմ լսում, որ որևէ մեկը առաջարկում է մարզպետին պատասխանատվության ենթարկել, որովհետև ջրամատակարարումը ինչ-որ լավ չի կազմակերպվում։ Մարզպետանը ընդհանրապես ոչ մի գործարի չունի այդ ջրամատակարարում կազմակերպելու, դա ուղիղ համայնքի խնդիրն է, բայց այդ խնդիրները ուղիղ մեր հսկողության տակ են։ Մի կողմից պատգամավորն է ահազանգում ջրի որակի մասին, մյուս կողմից բնակիչներն են խմելու ջրից թունավորման մտավախություններով, իսկ Գեղարքունիքի մարզպետը վտանգավոր ոչինչ չի տեսնում։ Իսկ ինչը վերաբերում է Գեղամասար, Կուտ, այդ համայնքների ջրամատակարարմանը, վտանգավոր իրականում ոչ մի բան չկա, չնայած նրան, որ մեր կապտաժների որոշակի հատված դիտարկում է նրանց կողմից, բայց մեր զինվորները կանգնած են, մեր սահմանապահները կանգնած են և որևէ մեկին հնարավորություն չեն տա, որպես զին մոտենան ջրաղբյուրներին։
Գեղարքունիքի մարզ պետ Կարեն Սարգսյանը Արմլուրի հետ զրույցում հայտարարեց նաև, որ Վեոլաջուր ընկերությանը խնդրել է ջրի նմուշառում վերցնել։ Խնդրել ենք, որպեսզի նմուշառումները իրականացնեն, որ մեր քաղաքացին, մեր սահմանին ապրող քաղաքացին ավելի լավ որակով եւ նորմալ ջուր ստանա։ Բայց ուշագրավն այն է, որ մարզպետը Վեոլաջուր ընկերությանը նոր է խնդրել նմուշառում վերցնել ջրից այն դեպքում, երբ պատգամավորն այս խնդրի մասին բարձրաձայնում է արդեն մոտ 6 ամիս։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր, լրատվական։